duše. Ja bi avno bejvej. Իմ մարդաս է չկշի ուղի հարդիկ։ Համ փող տարնես համի լավնույ է հորոսան։ Դրանը ուր է թաս։ Հարշնուծ ես։ Չես տես է իրպար։ Ես մետ ճապոնյա տեսել եմ 221 դա ճապոնյա 6.5 փողա ուզում ռեսթայլինգ գիտես ինչ 221 հա հորսար որստե չկա հարցնեք հետա տընձ 221 չեն քշում հա ինչ ախպեր այս սմյուրջիլը լավ է սկտա